Բարև ձեզ, 365 News-AM-ի ուղիղ եթերում այսօր հյուրընկալել ենք մեդիա փորձագետ լրագրող Հովիկ Շահիրյանին Հալեբից։ Շնորհակալություն մեր հրավեր ընդունելու համար, պարոն Շահիրյան։ Ձեզ մեր դարձյալ շնորհակալ եմ, բարի եկածեք։ Շնորհակալություն։ Պարոն Շահիրյան, արդեն 16-րդ օրն է Ջանի նախահարցակործողությունների պատճառով արցախյան պատերազմն է։ Հետաքրքիր է իմանալ, թե Սիրիայում արցախյան այս պատերազմի վերաբերյալ ինչ կարծիք ունի սիրիական հայունությունը, նաև Սիրիայի քաղաքական վերնախավը։ Ասադի կարծիքին արդեն իհարկե ծանոթացել ենք, բայց հասարակության լայն շրջանակները ինչ պատկերացում ունեն արցախյան պատերազմի մասին, ադրբեջանա-թուրքական կողմի մասին, հայկական կողմի մասին, ընդհանրապես մեդիա ռեսուրսով իրենց ավելի շատ պրո հայկական, թե պրո թուրքական, պրո ադրբեջանական ինֆորմացիա է հասնում։ Հիմնականում սուրյով արձակազմին գեցվածքը չեզոք գեցվածք էր, սակայն անոր կողքին գնանք ասել քաղաքացիներու գեցվածքը պրո հայկական։ Ինքն իրենք միշտ մեզի հետ կնամակցին իբր սուրյահայ քաղուտ, կնամակցին արաբները, որ մենք ձեզի հետ ենք, մենք ուզենք ձեր կողքին գնալ, մենք ուզենք թիկունք կանգնել ձեզի եւ այլն։ Կոնե մինչև հիմա իրենց լավ խոսքերով, որ արդեն հայ ժողովրդին հետ կզորակցին։ Ընդհանուր առմամբ այդ կայաններում, որ արի տրվեցավ հակամարտությունները քավրեջներու կամ ասենք սփրերու, ընդհանրապես կայանները, որ սուրյական պատերազմին լավ գեցված չունեն սուրյո հանդեպ, հետևաբար իբր սուրյահայեր մեր պարտականությունները կրկնապատկված է, որ իբր վստահելի աղբյուրներ մենք որպես քարոշություն ունենք հոսթերի արաբ ժողովրդին, բայց համարյա թուրքական եւ ադրբեջանական քարոշությունը չի հասնիր ասենք սուրյո պետական ուժերուն եղած դերերը։ Ընդհանրապես հայկական աղբյուրներն է, ընդհանրապես մենք իբր երիտասարդները կփորձենք թե համալսարանի մեջ, թե մեր հասարակական կյանքի մեջ այդպիսի քարոշություն ունենալ, որ հայ իրավունքով է, Ղարաբաղը հայկական է եւ ոչ ադրբեջանական հողեր են։ Ընդհանրապես գնամ ասել, որ թե վարչակազմի կողմեն, թե ժողովրդի կողմեն, բոլորը այսինքն կուզեն թիկուն կանգնել Հայաստանին, մանավանդ որ Հայաստանը իր օգնությունները չի գասեցուց, այսինքն մենք 16-րդ օրվա մեջ ենք հակամարտության, Հայաստանը իր դագավին իր մարդասիրական, բժշկական ագանազերծման առաքելությունը կշարունակի սուրյո մեջ, եվ այդ մեկը չի գասեցուց, եվ այդ մեկը շատ լավ ասենք կարծիք եւ անդրադարձ կարձե Ղարաբաղյան կողմ։ Շնորհակալություն։ Դուք նշեցիք, որ բազմաթիվ սիրացիներ դիմել են ձեզ, որ պատրաստեն օգնել հայերին։ Ես դրյակ եմ, որ նույնիսկ ցանկություն են հայտնել շատերը գալ եւ Արցախում պատերազմել նույն ադրբեջանցիների, նույն տերորիստների դեմ։ Խոսքը քրիստոնյա սիրացիների մասին է, թե նաեւ մահմեդական իսլամը դավանող սիրացիների մասին է, կմանրամասն է։ Ընդհանուր, որ այսինքն հետս կապվակցության մեջ իղան երդասարդները գային անոնց մեջ են քրիստոնյաներ և իսլամներ, և բոլորին տեսակետ ունիններ, թե մեր թշնամին մեկ է Թուրքիան, և ադոր համար է, որ մենք կուզենք կրվիլ, և անշուշտ իրենք շատ կուզեին, բայց դագավին մինչև այս օրս գազմագերված սենք արշավնը չիգա, որ մենք հասնին դեպի Արցախ։ Բայց ընդհանուր առմամբ, այսինքն երիտասարդները, որ ինձից իմաց էին, գան անոնց մեջ քրիստոնաներ եւ իսլամներ, մանավանդ այդ շրջանները, որ արդեն Թուրքիո քոյուտենեն շատ դուժած են սուրյո մեջ։ Շատ բարի։ Անդրադառնանք նաեւ սիրացի վարձկանների խնդրին, արդեն մի շարք երկրներ հայտարարել են, որ Հայաստանի դեմ Ադրբեջանի կողմից կռվում են Սիրիայից բերված ահաբեկիչներ։ Այ տեսեք, լրատվական միջոցներում գրում են սիրիացի վարձկաններ, սիրիացի ահաբեկիչներ։ Պարոն Շահիրյան, եկեք կոնկրետացումը ցնենք այդ տերմինի մեջ։ Իրականում Սիրիայից բերված ահաբեկիչները ովքեր են, եւ նրանց մոտավորապես որքան մասն է կազմում բնիկ սիրիացի, որքանը եկվորներ, որոնք եկել էին ավելի վաղ սիրական պատերազմում այո մասնակցելու։
Նախ կուզեմ ասել, որ մենք չենք նախ սուրիացի վարձկաններ կոչել։ Թերևս իրենք ունենան հպատակություն, բայց մենք արդեն 9 տարվա պատերազմի մեջ ենք և գարձեք մենք կողմ ենք, նրանք կողմ են։ Այսինքն ոչ սուրիական համոզումին հետ իրենք կապ ունին, ոչ մտածումին հետ, ոչ վարմունքներուն հետ, այսինքն համարյա իրենք կապ չունին սուրիո հետ։ Եվ արդեն պատերազմի սկիզբին ի վեր Թուրքիա մեծ ազատություն տված էր սահմանի, ասենք, տարածքով, որ գնամ ահաբեկիչները քալ բոլոր իսլամական երկիրներին և ոչ միայն Սուրիային։ Դեղացի զինյալները արդեն ավելի քիչ են, քան դուրս են եկած ահաբեկիչները։ Եվ գարձեք, այսինքն, Թուրքիո վարչակազմը մանավանդ նախագահը խոս դված էր, որ այդ վարձկանները պիտի հերացնեն Թուրքիո սահմանին։ Հետևաբար հոս պեկիտնանք, թե վարձկանները միան լոգ սուրիացի քաղաքացիներ չեն, անոնց մեջ կան վարձկաններ եկած Աֆղանիստան, Պակիստան և այլն և այլն։ Մասնունալ նախապես դարված էին սուրիայեն Լիբիա, իսկ Լիբիայեն տեղափոխված Հայաստան։ Եվ հիմնականում իրենք գումարի համար է որկացած են, ինչպես ուզենք վարձկաններ, և որ մեկ ասենք սկզբունք չունին։ Այսինքն նրանք եկել են ոչ թե այսպես ասած սրբազան պատերազմի, այլ պարզապես գումարի դիմաց են եկել։ Գումարի դիմաց են եկել և Թուրքիան շատ անգամ իրենց նեղի տնելով բարդատրապար շատ անգամ իրենց տարած և այս մեկ իրենք խոստովանած են։ Բացի այդ Թուրքիա իրենց ընդրություններ տված է, որ կամ գերթան կգրվին, գամ գսպաննվին իրենց եղած տեղը, գամ իրենց օրգանները վաճառման կենթանվին։ Այս մեկը շատ դեղի ունենա այդ զինյալ ահաբեկիչներում դիրաբերած տեղերը։ Անշուշտ կուզեմ հոս այս առիթով խաղաղություն մաղթել մեր նահատակներու հոգին, որոնք անցյալ տարի այս ադեն Թուրքիո ներխուժումով նահատակվեցան լա հայեր, լա քրիստոնյաներ, լա իսլամներ։ Թուրքիան բարձրավես, որ Սուրիո Հիսուսը ծարծուած է բոլորովին իսլամ, բոլորովին իրեն թրքական հագումներ ունեցող ժողովրդի վայր։ Եվ ինչպես որ ասենք, բոլոր զինյալները սուրիացի չեն։ Նույնիսկ բարոն վարչապետի Նիկոլ Փաշինյանի խոսքի մեջ ան շատ զգուշ է և միշտ կհիշե Սիրիայից եկած վարձկաններ և ոչ սուրիացի վարձկաններ, որով չեն կնարցել սուրիացիային, Սուրիո հետ մեկ կապակցություն չունին, բարձրավես աշխարհակրական կետին է, որ իրենք փրկագրված են։ Շնորհակալություն։ Եվ անդրադառնանք նաև հայկական դրատվականային միջոցներին, որոնք արաբախոս բնակչությանը որոշակի տեղեկատվություն են տալիս արցախյան պատերազմում ծավալվող իրադարձությունների վերաբերյալ, հենց արաբերեն լեզվով։ Այ արդյոք կարողանում է հայկական կողմը արաբախոս լսարանին ճիշտ մատուցել այն, ինչը կատարվում է Արցախում։ Մի քանի գետեր կամ կուզեմ շեշտել։ Առաջին գետը, որ ինչ որ նկատեցի, լավ հարաբերություններ կա Հայաստանի և Քուրդիստանի մեջ, Իրաքի մեջ։ Ուրեմն ինչ որ ես տեսա գաված քրդերի հետ, անոնք ուզեն իրենց ասենք անչադողական միտքերը հանեցնել Արցախի թաթի մեջ, որ Արցախը ինքնուրույն ուզեց անչադվել Ադրբեջանեն, իրենց հատ իրավունք տվի անչադվել Իրաքեն կամ Սուրիային։ Հետևաբար այդ բիսի քարոշություն գլա, որ եթե Արցախին իրավունք տվի, պետք է իրենց հատ տվի։ Այսի մեկ քարոշություն։ Երկրորդ քարոշությունը, որ դեսա, ընդհանրապես գայաններ կան, որոնք իրենք իսլամական արմատը շատ զորավոր է, քան մարդասիրական։ Անոնց մեջ է Ջազիրեն, անոնց մեջ է Լարաբի է, այս գայանները բոլորը թե ունին Փակոյեն հետ կապեր, թե ունին Հայաստանի հետ։ Եվ այս մեկը ադեմները շատ ծխալ ձևով գարդահայտվին։ Եվ պապակս է, որ մեր մնան այսպես մաղվի անգայանները, որոնք պետք է կավրեջ ունեն այս տեղում ունեցած պատերազմը։ Իսկ կարով արաբական քարոշության բարակային ունիմ երկու մեղատրում։ Մեկ մեղատրումը սպիրկահայության, որ բավարար ձևով չէ քարոշությունը կատարած տարիներու ընթացքին Արցախի հագամարդության կամ թադին մասին։
Սա շատ կարևոր ծերություն մներ, որ եղավ։ Իսկ երկրորդ ծերությունը, որ Հայաստանեն սենց սփռվող վեբսայթերը, տելևիզիոնները եւ այլն սփռում են նորերը որպես Google Translate-ով թարգմանված։ Եվ Google Translate-ը ճիշտ մանկություն չի դար լեզվական օրեն։ Եվ հայկական ոճի գրված արտիկլները, լուրերը գնալը այդ մեկը շատ հաճելի չլա լեզվական օրեն արաբին համար կամ իր հասկացողության համեմատ։ Ինչ որ դեսա նույն ձևով կտակմանվի նյղածին մեզ, այս մեկը քիչ գնալ ալ մեր համոզված ձևը արաբին համոզելի չի դառնա։ Սո պետք է ավելի լավ ձևով տակմանվին։ Եվ կգարձեմ, որ այսինքն մենք ունենք բավական արաբական երկիրներ, որոնք Հայաստանի գողքին են։ Եվ որ անոնց հետ կոնտակտներ ունենան, պետք է ավելի իրենց արի տան, որ հասկնան ինչ է եղել։ Լայ եկի դոս, լայ հորտանան, լայ իրակ եւ այլն։ Մանավանդ Թուրքիայի հետ հարց ունեցող ներդրումները, որոնք ավելի կարևոր ունի մեզ հասկանալու ինչ է դեղի ունենալու։ Այսինքն հայկական կողմը պետք է ավելի ակտիվ աշխատանք տանի Թուրքիայի հետ խնդիր ունեցող այն արաբական երկրների հետ, որոնց թիվը ի դեպ գնալով շատանում է, այո։ Այո, եւ գնամ ասել, որ այսինքն հյուրերը, որ հյուրընկալվին արաբական մեծ հարթակներու կողմը, մեդիայի հարթակներու կողմը, ոչ մասնակետ հյուրեր են, այսինքն իրենք կապ չունի ոչ քաղաքական գործերի հետ, ոչ զինվորական եւ այլն եւ այլն։ Բարձավես որ դերայգությունն է, եւ այս մեկը կնվաստացնե մեր ասենք թադի զորությունը, կամ այսինքն մասնակետ խոսի, բարձ քաղաքացի խոսի, կամ օրինակ քաղաքական կորձիչ հյուրընկալելու, հյուրընկալեն օրինակ բարձ սոցիալ կորձիչներ եւ այլն։ Այսինքն մախտանքս է, որ ավելի լավ ձևով արաբ ժողովրդին կարոզվի։ Արաբ ժողովուրդը, այո, Հայաստանի գողքին է, Հայաստանի զորավիք է, բայց ինչու զորավիք պիտի գնա, պետք է ադիգա մենք իրեն բացատրենք։ Մեր դժվարությունը հոն է, որ դժվարություն ունենք։ Անժուշտ Լիբանանյան լրատվամիտոցները սկսեցի շրջանում որոշ բարեր կործածած էին, որ շատ մեզի համար լավ չէր, սխալ հասկացողություններ էին, եւ որոշ նախաձեռնությամբ իրենք եկան Հայաստան եւ ճիշտ դեսան եւ ճիշտ սկսան հաղորդել։ Նույնը պետք է լա ուրիշ կարներու հետ եւ այլն եւ այլն։ Շնորհակալություն շատ պարոն Շահիրյան ժամանակ տրամադրելու համար եւ մեր հարցերին պատասխանելու համար, եւ վերջում, եթե ձեր խոսքն ունեք հղելու Հայաստանի հայության, աշխարհասփյուռ հայությանը, խնդրեմ։ Ես մինչև հիմա Հայաստանում չեմ եղել, բայց այդ սկզբունքը ունի Հայաստանի հանդեպ, այսինքն շատ դեպի դժվար գնա, որ պայմանեմ պրոֆեսիոնալիզմը եւ սկզբունքներս։ So, քիչ առաջ ես խոսեցա իր պրոֆեսիոնալիզմ, այ հիմա մենք խոսենք սկզբունքներս, որ հավատացեք, ամեն օր, ամեն օր դուր գտնվում, ամեն օր կամ գկրեմ, գրսկամ, այսինքն ուղակի Սերևանի փողոցներն են գում մեջն են։ Շատ ուրախ եմ, երբ տեսնեմ օրինակ Սիրիա հայեր, որոնք դարաբաց են տնտեսական դակնավե պատերազմի, իրենց նույն լոմաներ գավակեն, ուղակի որ օգնություն օգերեն Արցախի հայության, Հայաստանի հայ մանանին, բարձրավես կսեմ, որ զորավիք եք մենք ձեզի, հաստատ կեցեք եւ հաղթելու ենք հաստատ։ Շնորհակալություն շատ։ Ձեզ ներկայացնում եմ։